Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Արցախում բավական հետաքրքիր իրավիճակ է։ Հետաքրքիր գից ողբերգական կրիտիկական իրավիճակ է։ Պետք է փաստել, որ Արցախը այսօր պահում են ռուսական զինված ուժերը։ Պետք է փաստել, որ Արցախի հայկականությունը այսօր պահում է Ռուսաստանի զինված ուժերը։ Պետք է նաև փաստել, որ Հայաստանի Հանրապետությունը դադարել է միջազգային իրավունքի սուբյեկտ լինելուց և դա տեղի ունեցել վերջին 4 տարվա ընթացքում Հայաստանի արևմտաթուրքական սրիկա դավաճան իշխանությունների գործունեության պատճառով։ Առավոտից երեկո, արդեն 2-3 օր ես հետևում եմ Ուկրաինայի ղեկավարության Կիևյան իշխանությունների ներկայացուցիչների հարցազրույցներին, ովքեր հորդորում են, խնդրում են գլխի են գցում, որպեսզի Ռուսաստանի դեմ բացվի երկրորդ ռազմաճակատը, գոնե Արցախում։ Այսինքն, եթե Արցախում սկսվում են ռազմական գործողություններ, այդ ռազմական գործողությունները սկսվում են առաջին հերթին ոչ թե հայկական պետությունների նկատմամբ, հայկական պետությունների դեմ, մստեղության կարելի ասել, որ հայկական պետությունները դադարել են գոյություն ունենալուց։ Եթե Արցախում սկսվում են ռազմական գործողությունները, ուրեմն այդ գործողությունները սկսվում են ընդդեմ Ռուսաստանի։ Սա մենք պետք է հստակ ֆիքսենք։ Բայց հետաքրքիր իրավիճակ է, տեսեք Արցախում հիմա, ինչի նկատի ունեմ։ Մինչև 21 թվականի հուլիս-օգոստոս ամիսները, երբ որ Ադրբեջանի ղեկավարությունը խոսում էր Արցախի Ասկերանի շրջանի մասին, Մարտակերտի շրջանի մասին, Արցախի մայրաքաղաքի մասին, Ստեփանակերտի մասին, շատ զգուշավոր էին։ Եվ հուլիս-օգոստոս ամիսներից հետո նրանց հրետորաբանությունը փոխվեց և նրանք սկսեցին այդ տարածքները անվանել պատմական ադրբեջանական տարածքներ, որտեղ ժամանակավորապես գտնվում են ռուսական զինված ուժերը։ Եվ պատահաբար կամ զուգադիպես կամ պատահաբար ստացվեց, փոխվեց նաև Հայաստանի այսպես կոչված իշխանությունների հրետորաբանությունը Արցախյան հիմնահարցի հետ կապված։ Նրանք սկսեցին այսպես իրենց խոսքով ուղղակիորեն կամ անուղղակիորեն ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ճանաչել Ադրբեջանի իրավունքը ոչ միայն Արցախի նկատմամբ, այլ նաև Ադրբեջանի իրավունքը Սյունիքի մարզի տարբեր հատվածների նկատմամբ, այսինքն Ադրբեջանը և Հայաստանի իշխանությունները այսօր ընդունում են, որ ուղղակիորեն կամ անուղղակիորեն ընդունում են, Ադրբեջանի ուղղակիորեն հայկական իշխանությունները տեղ-տեղ ուղղակիորեն, տեղ-տեղ անուղղակիորեն ընդունում են, որ ռուսական զինված ուժերը ըստ էության գտնվում են Ադրբեջանի պատմական տարածքներում։ Այսինքն ռուսական զինված ուժերի գոյությունը այդ հատվածներում, իսկ ռուսական զինված ուժերը այսօր այդ հատվածներում իհարկե իրենք իրականացնում են, սպասարկում են բնականաբար յուրաքանչյուր պետության զինված ուժեր, պետք է սպասարկի իր պետության շահը, բայց նաև նրանք պահպանում են հայկականությունը այդ հատվածում, բայց այդ ուժերի ներկայությունը 2500 քառակուսի կիլոմետր տարածք զբաղեցնող այդ հատվածում դիսկոմֆորտ է առաջացնում հայկական իշխանությունների մոտ, հայկական արևմտաթուրքական իշխանությունների մոտ և նաև դիսկոմֆորտ է բնականաբար առաջացնում Ադրբեջանի իշխանությունների մոտ։ Վստահաբար կարող եմ ասել, որ նաև արևմտաթուրքական պրոպագանդայի տակ գտնվող հազարավոր քաղաքացիների համար այսօր ավելի ընդունելի կլիներ, որ նոյեմբերի 9-ին Ռուսաստանը չկանխեր Ստեփանակերտի գրավման
կարծես թե անխուսափելի արդեն թված օպերացիան եւ կուզենային այդ մարտիկ, որ Արցախը ամբողջությամբ գտնվեր Ադրբեջանի վերահսկողության տակ, այսպիսի իրավիճակի այսօր ստեղծվել այս տարածքում։ Ես մեկ երկու բառ եմ ուզում ասել նաև վարչապետի տիկնոջ Ես մեկ երկու բառ եմ ուզում նաև ասել վարչապետի տիկնոջ երեքվա շոուի հետ կապված Լենա Նազարյանի հետ, նրանք այցելել էին կամ հրավիրել էին զոհված զինվորների մայրերին, քույրերին, կանանց եւ ինչ որ սփոփանքի խոսքեր էին ասում, փորձում էին ոգեշնչել։ Նայում էի այդ կադրերը եւ այսպես ակամայից հարց առաջացավ, նա ասում էր, որ իրենց տղաները անմահացել են եւ ես շատ կուզենայի հարցնել, հուսով եմ այս վիդեոն կհասնի այդ կենթանիներին, Նազարյան Լենային, Աննա Հակոբյանին։ Աննա Հակոբյանը Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքի վրա հսկայական ազդեցություն ունեցած եւ ունեցող անձնավորություն է։ Ես շատ կուզենայի հարցնել Աննային, թե իսկ ինչպես ստացվեց, որ իր երեխան չանմահացավ Աշոտիկը։ Ես երբեք որևէ մարդու մահը չեմ ցանկացել, բայց այս առիթով, այս պատճառով ավելի ճիշտ ուզում եմ հարցնել, թե ինչպես ստացվեց, որ իր լակոտը չանմահացավ պատերազմի ընթացքում, թե ինչպես ստացվեց, որ Լենա Նազարյանի ամուսինը չանմահացավ պատերազմի ընթացքում, թե ինչպես ստացվեց, որ Աննա Հակոբյանի եղբայրը չանմահացավ պատերազմի ընթացքում, թե ինչպես ստացվեց, որ ոչ մի ԿԲԱ-ական, ոչ մի իմքայլական չանմահացավ պատերազմի ընթացքում, խոսքս վերաբերում է իմ քայլական պատգամավորներին, նրանց օգնականներին եւ այսպես շարունակ։ Ես շատ կուզենայի հարցնել Աննա Հակոբյանին, թե ինչպես է ստացվել, ինքը խոսել է իր ամուսնու հետ, թե ինչպես է ստացվել, որ իր ամուսինը 2 տարի ժամանակ է խնդրել Ալիևից, որպեսզի ինքը իշխանության գալուց հետո չկրակի հայկական, չհարսակվի հայկական կողմի վրա, որպեսզի այդ ընթացքում Փաշինյանը, Նիկոլը Հայաստանի Հանրապետության տարածքում իրականացնի ռեպրեսիաներ, որից հետո միայն պիտի սկսվեր հողերի հանձնման գործընթացը։ Եվ ես նաև կուզենայի հարցնել, արդյոք այլ 2 տարին ինչ որ առնչություն ունի Փաշինյան Աշոտի ծառայության 2 տարվա հետ, որովհետև ամբողջությամբ իրար հետ համընկնում է։ Ես շատ կուզենայի Հակոբյան Աննային հարցնել, թե վերջը ինչպես են իրենք գնահատում, հազարավոր տղաները հանուն ինչի են զոհվել 44 օրվա ընթացքում։ Ես շատ կուզենայի Աննա Հակոբյանին հարցնել, թե ինչու իր ամուսինը չի հրապարակում պատերազմից հետ չեկացած զինվորների եւ սպաների ամբողջական ցուցակը։ Շատ կուզենայի հարցնել, եւ լավ կլիներ, որ Աննա Հակոբյանը այդպիսի, գիտեք, մի այսպիսի արտահայտություն կա բարարանային արեստական արցունքներ թափել, կոկորդիլոսի արցունքներ թափել, բոզիլաց դնել։ Շատ կուզենայի, որ մինչև արեստական այդ կոկորդիլոսի արցունքներ թափելը Աննա Հակոբյանը այս իմ թվարկած հարցերի վերաբերյալ խոսեր իր ամուսնու հետ եւ հնարավորինս շուտ մեղանչեր։ Աննա Հակոբյան, դուք կարող եք միլիոններ տալ զոհված զինվորների հարազատներին, դուք կարող եք փորձել կաշառել, շատերը նրանցից բնականաբար կկաշառվեն, դուք կարող եք նրանց խափել, որ այդ ամենը դեր պլանավորված է եղել, դա նախկիններն են արել, որ իրենք բացարձակապես մեղ չունեն, որ Արցախի հիմնախնդիրը կծեցին նախկինները, իրենց գերպանները, իմիջ հայլոց Հակոբյան Աննա։
Այդ պատանիները, որոնք զոհվեցին 44-օրյա պատերազմի ընթացքում, այդ պատանիներից շատերին դուք 18 թվականին օգտագործում էիք, երբ կազմակերպում էիք ձեր թավշյա ոչ բռնի խեղկատակությունները, այդ ընթացքում այդ պատանիները 18 թվականին ավարտական դասարաններում էին, եւ ես նաեւ շատ կուզենայի Աննային հարցնել, թե վերջը այդ ինչպես ստացվեց, որ ազգային անվտանգության ծառայության գործակալ Պաշինյան Նիկոլը կարողացավ հեղափոխություն իրականացնել այդ նույն ռեժիմի դեմ. Իրենք մի կողմից օգտագործեցին պատանիներին հեղափոխության ժամանակ, հետագայում այդ պատանիներին տարան մտցրեցին բայրակթարների տակ. Եվ ինչպես դու էիր ասում, Աննա հանուն ոչինչի. Եվ հիմա հանուն ոչինչի բայրակթարների տակ մտցրած պատանիների ծնողներին առաջ դու կոկորդիլոսի արցունքներ ես թափում. Փորձում ես կաշառել, բնականաբար նրանցից շատերը կարող է կաշառվեն, բայց ես ուզում եմ քեզ վստահեցնել, որ դու չես կարող հողին կաշառել եւ նաեւ չես կարող աստծուն կաշառել, որովհետեւ այդ երեխաների, այդ պատանիների, այդ երիտասարդների իրական տերերը ոչ թե իրենց ծնողներն են, ոչ թե իրենց կանայք են, քույրերն են, եղբայրներն են, այլ Տեր Աստված. Եվ այս հայկական մեծագույն պատմական ողբերգության համար Հակոբյան Աննա, դու եւ քո ամուսինը, ես վստահաբար եմ ասում, դու եւ քո ամուսինը անիցվելու եք եւ գրելու եք ձեր արժանի պատիժը։